Բարի օր ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Հայաստանում եւ Արցախում այսօր եւ վաղը սուք է։ Հիշատակ Սուրմալու առևտրի կենտրոնում որոտացած պայթյունի զոհերի։ Այս պահին առկա տվյալներով պայթյունը առնվազն 16 մարդու կյանք է խլել։ Փրկարարները դեռ փնտրում են երկու անհետ կորածի։ 3000 քառակուսի տարածքով փլուզված շենքի 70%-ը արդեն մաքրվել է որոնողափրկարարական աշխատանքներից հետո, երբ գտնեն վերջին անհետ կորածին։ Եռահարկ շենքը ամբողջությամբ ապամոնտաժվելու է, քանի որ այն շարունակում է մնալ փլուզման վտանգի տակ։ Պայթյունի վայրում այսօր աշխատում է Ռոբերտ Զարգարյանը։ Ինչ նորություններ են քեզ հայտնի, Ռոբերտ։ Բարի օր, Անուշ, անհետ կորածների մասով դեռ նորություն չկա։ Առայժմ պաշտոնական անտվյալն է, որ փլատակների տակ դեռ երկու անձ կա, սակայն առավոտյան արտակարգ իրավիճակների փոխնախարարը հայտնեց, որ 16 զոհերից մեկի անձը դեռ չեն նույնականացրել, ուստի ենթադրում են, որ անհետ կորածներից մեկը հենց այդ քաղաքացին է։ Հիմա որոնողական աշխատանքներ են ընթանում, առավոտյան փոխնախարարը նշեց, որ տեղանքը իրենք մոտավորապես պատկերացնում են եւ հենց այդ վայրում են փնտրելու, սակայն բարդություններ կան, որովհետեւ շենքը, ինչպես նշեցիր, կարող է ամեն վարկյան փլուզվել, խորհրդատվություն են անցկացնում, նոր սկսում են աշխատել, նաեւ նշվեց, որ շներ են ներգրավում այս աշխատանքներում։ Այսօր նաեւ այսօր եւ վաղը Հանրապետությունում ՍՔՕ օրեր են հայտարարված, վաղ առավոտից իջեցվել են պետական կառույցների դրոշներ, ինչպես նաև հենց այստեղ դեպքի վայրին հարակից հատվածում քաղաքացիները ծաղիկներ են խոնարում, խաղալիքներ են բերում եւ այդ շարժը անդադար է։ Այժմ առաջարկում եմ դիտել փոխնախարարի հետ առավոտյան ճեպազրույցից մեկ հատված։ Որոնողափրկարարական աշխատանքները շարունակվել են ամբողջ գիշեր, այժմ էլ ընթանում են։ Հիմա բովացման որոշակի աշխատանքներ են իրականացնում, 16 զոհված քաղաքացիներից մեկի անձը չի նույնականացված, եթե երկու անհետ կորածներից մեկը չնույնականացված քաղաքացին է, հետևաբար ունենք մեկ անհետ կորած քաղաքացի։ Մեր ունեցած տեղեկությունների համաձայն տվյալ անհետ կորած քաղաքացին պայթյունի պահին գտնվել է շենքի առաջին հարկի մուտքի մոտ։ Հետևաբար մենք հիմա որոնողական աշխատանքներ ենք իրականացնելու այս եռահարկ շինության շատ մոտակա տարածքներում, որը լրացուցիչ բարդություններ է առաջացնում այն իմաստով, որ շենքի փլուզման վտանգ կա, շենքի շատ անմիջական հարևանությամբ դեռևս կան փլատակներ։ Հիմա մենք որոնողական աշխատանքներ փորձելու ենք իրականացնել այդ փլատակների շրջակայքում եւ փլատակների տակ։ Քիչ հավանական է այսօր ավարտվելը, բայց չի բացառվում, ամեն ինչ կախված է նրանից, թե մենք երբ կհայտնաբերենք քաղաքացուն։ Մենք հիմա քննարկում ենք, որ պետք է մուտք գործենք շենքի ներս, որպեսզի իրականացնենք որոնողական աշխատանքներ։ Փլատակների մաքրման մոտ 70%-ը իրականացվել է։ Այն, որ շենքը ամբողջովին ապամոնտաժվելու է, դա հաստատ է։ Երբ որ որոնողափրկարարական աշխատանքները ավարտենք, արդեն համապատասխան կառույցները քննարկեն դարձերը իրականացնեն։ Սուրմալու առևտրի կենտրոնում պայթյունից 4 օր անցել, որևէ մեկին դեռ մեղադրանք չի առաջադրվել։ Իրավապահները ասում են, որ դեռ բավարար ապացույցներ չեն գտել ոչ միայն մեղադրանք առաջադրելու, այլ նաև առևտրի կենտրոնի տերերին հարցաքննելու համար։ Սուրմալուի ողբերգությունից 4 օր անց իրավապահները ոչ կասկածյալների շրջանակ են պարզել, ոչ էլ հարցաքննել են Սուրմալուի ղեկավարությանը։ Սա այն դեպքում, երբ կառավարության տեսչական մարմինը դեռ 1.5 տարի առաջ վտանգավոր էր գնահատել այս առևտրի կենտրոնի գործունեությունը, պահանջելով վերացնել երկու տասնյակ խախտումները։ Ընդ որում, տեսչական մարմինը հայտարարել է, որ տեղեկություն չունի, իթերությունները շտկվել էին, թե ոչ, քանի որ վերստուգման չէր գնացել ծանրաբեռնվածության պատճառով։ Ի վերջո, խախտումները վերացվել էին, թե ոչ, ով եւ ինչ էր վաճառում
Ղարաբաղում Եռահարկ շենքում, որտեղ տեղի ունեցած պայթյունը զգացվել էր մի քանի կիլոմետր այն կողմ։ Իրավապահները քննություն են անում, տնօրինությանը սակայն դեռ չեն կանչել հարցաքննության։ Առայժմ նման անհրաժեշտություն չկա, ասաց գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը, պնդելով, թե ղեկավարությունը բովանդակային հարցեր տալու համար անհրաժեշտ են պայթյունի մասին տվյալներ։ Ուզում եմ, որպեսզի մեր հանրությունը իմանա, որ այդ հարցաքննություն ասված ինքնանպատակ չի, զուտ հարցաքննության համար, որպես պլանը կատարենք, համարենք, որ անհրաժեշտ գործողությունը կատարվեց։ Ոչ, դա պետք է ծառայի կոնկրետ հանգամանքների բացահայտմանը եւ նաեւ այո, ինչու ոչ, մեղավորների շրջանակների հայտ վերմանը։ Այն որ ինչպես տնօրինությունը, այնպես էլ սեփականատերերը անպայման հարցաքննվելու են, դրանում որևէ կասկած չկա։ Գլխավոր դատախազի խորհրդականի խոսքով քննիչներն ու փորձագետները միայն 3 են կարողացել մոտենալ, որպեսզի դեպքի վայրի զննություն իրականացնեն։ Իրավապահները այս պահին չունեն նաև հիմնական վարկած, քննվում են բոլոր տարբերակները՝ պաշտոնական ամփոփությունից մինչև ահաբեկչություն, ազատությանը փոխանցել է գլխավոր դատախազության խոսնակը։ Արտակարգ իրավիճակների նախարարը մինչդեռ պայթյունից 2 օր անց ասել էր, թե ահաբեկչության մասին խոսք լինել չի կարող։ Մինչ դատախազությունը պնդում է, թե դեռ տվյալներ է հավաքագրում պատճառները պարզելու համար, արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուխչյանը 3 արդեն հայտարարեց, թե նախնական մինչև 4 տոննա պայթուցիկ նյութ է եղել Սուրմալուի տարածքում։ Շինության պարունակությունը, այնտեղ պահվող նյութերի տեսակները, քանակը քննության լիարժեք առարկա են, ասում է Աբրահամյանը։ Քննչական կոմիտեն հորդորում է բոլոր այն քաղաքացիներին, ովքեր Սուրմալու առևտրի կենտրոնից ձեռք են բերել, սակայն դեռևս չեն օգտագործել հրավառության համար նախատեսված նյութեր եւ պարագաներ, նրանք չօգտագործել եւ նշված իրերը ներկայացնել ոստիկանություն։ Քննչական մարմինը հավելում է, որ նշված գործողությունը քաղաքացիների համար չի առաջացնի իրավական հետևանքներ։ Արդյոք վտանգավոր են այդ պայթուցիկները, այս մասին իրավապահ մարմինը ոչինչ չի նշել։ Սուրմալուի պայթյունից հետո մի շարք վարկածներ շրջանառվեցին դրա պատճառների մասին, չնայած արտակարգ իրավիճակների նախարար Արագորեն բացառեց ահաբեկչության վարկածը, այդուհանդերձ քննարկումները միտումնավոր պայթյունի մասին դեռ չեն դադարում, երբեմն մեղադրանքների սլակները նաև դեպի Ռուսաստան ուղղելով։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանությունը այսօր բողոքի նոտա է ուղել պաշտոնական Երևանին, վրդովմունք արտահայտելով տեղական տեղեկատվական տարածքում շրջանառվող մտքերի կապակցությամբ, որոնք ըստ ռուսական կողմի Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքում տեղի ունեցած ողբերգության մեջ մեղադրում են ռուսաստանյան կառույցներին։ Դեսպանատունը չի հստակեցնում, թե կոնկրետ որ քաղաքական ուժի հայտարարություններից է վրդովվել պաշտոնական Երևանն, էլ դեռ չի պատասխանել ռուսական կողմին։ 8 օրից հայերը պետք է հեռանան Լաչինի միջանցքում գտնվող Աղավնո, Սուս եւ Վերձոր համայնքներից։ Երակոմ հայտարարությամբ նախատեսված ժամկետից շուտ այս բնակավայրերը լքելու պատճառների շարքում Արցախի իշխանությունները նաեւ նշում էին այն, որ ռուս խաղապահները թողնելու են գործող ճանապարհը եւ վերատեղակայվեն Լաչինը շրջանցող նոր երթուղու վրա։ Այդուհանդերձ Երևանում Ռուսաստանի փոխդեսպանը պնդում է, որ խաղապահները կվերատեղաբաշխվեն միայն այն ժամանակ, երբ նոր ճանապարհը պատրաստ կլինի։ Այդ դեպքում հարցը բարձրանում. Ինչու են հայ բնակիչները հարկադրված արագորեն լքել իրենց տները։ Չնայած Արցախի իշխանությունների հայտարարություններին, թե օգոստոսի 25-ից ռուս խաղաղապահները դուրս են գալու Լաչինի միջանցքից եւ վերատեղաբաշխվելու են Բերձորը շրջանցող ու նոր կառուցվող մոտ 4 կիլոմետրանոց ճանապարհին, Երևանում ռուսաստանցի բարձրաստիճան դիվանագետը այսօր ազատության հետ զրույցում պնդեց, քանի դեռ նոր ճանապարհը չի գործարկվել, խաղաղապահները Հայաստանը Լեռնային Ղարաբաղին կապող գործող միջանցքից ոչ մի սանտիմետր չեն տեղաշարժվի։ Ռուսաստանի դեսպանության խորհրդական դեսպանորդ Մաքսիմ Սելեզնյովը ընդգծեց, այս մասին կողմերի միջև առկա է պայմանավորվածություն։ Ես, честно говоря, не припомню того момента, когда российские миротворцы Անկեղծ ասած, չեմ մտաբերում այն պահը, երբ ռուսաստանյան խաղաղապահները վերատեղաբաշխվել են։ Նրանք չեն վերատեղաբաշխվել, կվերատեղաբաշխվեն միայն այն պահին, երբ Լաչինի նոր միջանցքը կբացվի։ Ինչպես ճիշտ նշեցիք, 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունում նշված են այն քայլերը, քայլերի հերթականությունը։
Նախ կառուցվում է միջանցքը եւ մինչ այն սկսում է գործել, ռուսաստանցի խաղաղապահները զբաղեցնում են 5 կիլոմետրանոց միջանցքը այդ ճանապարհի շուրջ։ Ռուսաստանցի խաղաղապահները նոր միջանցքը չեն զբաղեցնի, քանի դեռ այն չի գործարկվել եւ այդ կապակցությամբ պայմանավորվածություններ կան։ Կողմերը ուղիղ կապի մեջ են եւ ձեզ վստահեցնում եմ, խաղաղապահները ոչ մի սանտիմետր չեն տեղաշարժվի, քանի դեռ նոր միջանցք չկա։ Я вас уверяю, миротворцы не сдвинутся ни на сантиметр, пока нового коридора не будет. Այս ամսվա սկզբին Արցախում վերսկսված մարտական գործողություններից հետո հայկական կողմը հայտարարեց Արցախը Հայաստանին կապող Բերձորը շրջանցող նոր ճանապարհի շինարարությունը սկսելու, Բերձորը Աղավնոն և Սուսը Ադրբեջանին հանձնելու մասին։ Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Հայկ Խանոմյանը տեղի բնակիչներին ասել էր, թե օգոստոսի 25-ից հետո ռուսական զորքը վերատեղաբաշխվելու է հարավային ուղությամբ դեռևս կառուցվող նոր ճանապարհի երկայնքով։ Ինչպես գիտեք, տեղի ունեցել գործող միջանցքի տեղափոխում դեպի հարավ և հարավային ուղությամբ Արցախի տարածքում ճանապարհը արդեն պատրաստ է, Հայաստանի տարածքում էլ պատրաստ կլինի մյուս տարի ճանապարհը գլխավոր, և ռուսական զորախումբը տեղափոխվելու է միջանցքը տեղափոխվելու դեպի հարավային ուղությամբ։ Հետևաբար այստեղ ռուսական զորախումբ օգոստոսի 25-ից չի լինելու, և անհրաժեշտություն է առաջացել քաղպաշտպանության պլանների համաձայն մարդկանց տեղափոխման հարցեր քննարկել։ Հարց է առաջանում, թե ինչպես է ծագել օգոստոսի 25-ի վերջնաժամկետը, ում հետ են ձեռք բերվել պայմանավորվածությունները, և օգոստոսի 25-ից հետո, երբ ըստ հայկական կողմի կսկսի գործել այլ ընտրանքային ճանապարհը, կլինեն արդյոք այնտեղ ռուս խաղաղապահներ։ Ազատությունն այս հարցով այսօր դիմել է Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն։ Արձագանքեցին, թե հարկ է դիմել Արցախի անվտանգության խորհուրդ, որտեղից մեր հարցմանը դեռ չեն պատասխանել։ Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքում պայթյունից հետո գրեթե ամեն օր կարևոր ստրատեգիական օբյեկտներում ռումբի տեղադրման մասին կեղծահազանգեր են արձանագրվում։ Այսօր էլ էլեկտրոնային նամակով հերթական կեղծահազանգը Գյումրիի կայարանում և օդանավակայանում տեղադրված պայթուցիկ սարքերի մասին էր։ Հերթական անգամ պարզվել է, որ հազանգերը կեղծ էին։ Ուշագրավ է, որ երեկ էլ Գյումրիում 62-ամյա քաղաքացի էր ձերբակալվել ահաբեկչության մասին տեղեկություններ տարածելու հատկանիշներով։ Միջազգային թեմաներին անդրադառնանք։ Ուկրաինայում պատերազմը շարունակվում է արդեն 175 օր։ Կիևը հայտնում է տարբեր ուղություններով ռուսների գրոհները ետ մղելու մասին։ Միաժամանակ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը պնդում է, որ ռուսական ուժերը շարունակում են գերճշգրիտ զենքով հարվածել ուկրաինական թիրախներին։ Այս ֆոնին վաղը Լվովում կհանդիպեն ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը, Ուկրաինայի և Թուրքիայի նախագահները։ Վաղը Լվովում նախատեսված են երկկողմ բանակցություններ Ուկրաինայի և Թուրքիայի նախագահների, ինչպես նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի մասնակցությամբ։ Միջազգային կազմակերպության ղեկավարի մամուլի քարտուղար Ստեֆան Դյուժարիկը որոշ մանրամասներ է հայտնել Անտոնիո Գուտերեշի այցից և Լվովում կայանալիք բանակցություններից։ Ուրբաթորը նախատեսվում է միջազգային կազմակերպության ղեկավարի ուղևորությունը Օդեսայի, իսկ Օդեսայից հետո էլ Նյու Յորք վերադառնալուց առաջ գլխավոր քարտուղարը կայցելի Իստանբուլ։ Լվովում բանակցություններում Զելենսկին, Էրդողանը և Գուտերեշը կքննարկեն Զապարոժիե ատոմակայանի շուրջ ստեղծված իրավիճակը, ինչպես նաև ռազմական հակամարտության քաղաքական կարգավորման հնարավորությունը։ Օգոստոսի 5-ին Սոչիում Էրդողանը 4 ժամանոց դռնփակ բանակցություններ էր անցկացրել Ռուսաստանի նախագահի հետ։ Ռուս-ուկրաինական վերջին բանակցությունները Թուրքիայի միջնորդությամբ կայացել էին մարտին վերջին ամիսներին, բանակցություններ չեն եղել գոնե հրապարակավ։ Մոսկվան պարբերաբար հայտարարում է, թե պատրաստ են ստել բանակցային սեղանի շուրջ Կիևի հետ, սակայն իր պայմաններով։ Պաշտոնական Կիևն էլ հատկապես վերջին ամիսներին արևմտյան ծանր սպառազինություն ստանալուց հետո պնդում է, որ ռուսները
հարաբերի այդ բանակցություններն ավելի արդյունավետ կլինեն, եթե Մոսկվան պարտվի ռազմական դաշտում։ Իրավիճակը ռազմիդաշտում էապես փոխվել է, ռուսների առաջ խաղացումը Դոնեցկի մարզում չափազանց դանդաղ է ընթանում, իսկ երկրի հարավում հակագրոհի է պատրաստվում ուկրաինական կողմը։ Վերջին շաբաթներին հաճախակի են դարձել պայթյունները ռուսների վերահսկողության տակ անցած տարածքներում, այդ թվում դեռևս 2014-ին օկուպացված Ղրիմում։ Երեք ուկրաինայի նախագահ կոչ է արել Ղրիմի և օկուպացված այլ շրջանների բնակչությանը հեռու մնալ ռուսական ռազմական օբյեկտներից։ Ամեն օր և ամեն գիշեր մենք ականատես ենք լինում օկուպանտների կողմից ժամանակավորապես գրաված տարածքում պայթումների, նոր հաղորդագրությունների։ Ես հիմա խնդրում եմ մեր ողջ ժողովրդին Ղրիմում, երկրի հարավի այլ շրջաններում, Դոնբասի օկուպացված շրջաններում, Խարկովի շրջանում լինել շատ զգույշ։ Խնդրում եմ չմոտենալ ռուսական բանակի ռազմական օբյեկտներին և բոլոր այն վայրերին, որտեղ դրանք զինամթերք ու տեխնիկա են պահում։ Զելենսկին պաշտոնապես չի հաստատում, որ Ղրիմում և ռուսների կողմից օկուպացված այլ շրջաներում վերջին օրերին տեղի ունեցած պայթյունները ուկրաինական ռազմական ուժերի գործն է, սակայն ակնարկում է, որ նման պայթյունները նորից են լինելու և արդարացնում է դրանք։ Օրվա կարևոր լուրերին հետևելու համար այցելեք ազատություն.am կայքեջը կամ մեր սոցիալական հարթակներ։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել, հաջորդ թողարկումն արդեն 18:00-ին։